Արդեն հայտնի են Արտեկում անցկացված Նովայա Վալնա մանկական մրցույթի արդյունքները։ Հեղինակավոր մրցույթում Հայաստանը ներկայացնող երգչուհի Լիդուշիկի ելույթը հաջողություն է ունեցել։ Երգչուհին հանդես է եկել Հայաստանում մանուկների կողմից արդեն սիրված «Պարը պարը» երգով։ Փոքրիկ երգչուհուն նկատել են Իտալիայի ներկայացուցիչները, որոնք և նրան հանձնել են իտալական հայտնի երիտասարդ տաղանդների հեռուստաշոու մրցույթին մասնակցելու ուղեգիրը։ Երգչուհին Հայաստան կժամանի այսօր, նշենք, որ Նովայա Վալնա 2011 մանկական մրցույթի տեսագրությունը Արմենիա հեռուստաընկերության եթերում կարող եք դիտել առաջիկա շաբաթ և կիրակի օրերին։ Իզաբելա Հովանիսյան, ժամը լրատվական։